Թմրանյութերը եւ ալկոհոլը Միացյալ Նահանգների շատ համալսարաններում հեշտորեն մատչելի են։ Այժմ ամերիկյան մի քանի համալսարաններ առաջարկում են թմրանյութերից ազատ հանրակացարաններ։ Նյու Ջերսիի Ռատգերս համալսարանի այսպես կոչված վերականգնման տանը 38 ուսանող փորձում է ազատվել գինեմոլությունից եւ թմրամոլությունից։ Խորհրդատուները խնդրել են, որպեսզի պահպանվի բնակիչների գաղտնիությունը։ Գրեգորին օրինակ շահագործել է դեղադոմսով դուրս գրվող դեղորայքը։ Կլոնոպին, Xanax, ալկոհոլ, մարիխուանա, այս ամենն ամենօր էր։ Դա այն աստիճանի հասավ, որ չէի կարողանում կենտրոնանալ դասերիս վրա։ Նա դուրս է եկել առաջին համալսարանից, բուժվել եւ ապա ընդունվել Ռատգերս համալսարան, ըստ նրա վերականգնման տանը անկեղծ ընկերներ է գտել։ Ընկերներից հետ այստեղ կարող եմ խոսել կյանքումս տեղի ունեցող անձնական հարցերի մասին։ Նախկինում ընկերներից հետ թմրանյութը չարաշահում էինք ուրախ ժամանցի համար միայն։ Լիսա Լայթմանը հիմնել է համասարանի ալկոհոլի եւ այլ թմրանյութերի աջակցության ծրագիրը։ Ըստ նրա, վերականգնման երկար ժամանակ անցած ուսանողները օգնում են նորեկներին դուրս գալ մեկուսի վիճակից։ Նորեկը թեթևացած շունչ կքաշի, որ միայնակ չէ, միակը չէ, որ նման հիմարությունների մեջ է ընկել։ Հանրակացարանի ուսանողները պարտավոր են նաև շաբաթը երկու անգամ հանդիպել, քննարկել իրենց կախվածությունը։ Ծրագրի շրջանավարտ Ռիչ Ալեքսանդրը հիշում է չափավորության շուրջ քննարկումները։ Նա 22 տարի ալկոհոլ չի շարաշահել։ Խոսում ենք հիմնականում յուրաքանչյուր օրվա ընթացքում սթափ լինելու ձևերի մասին։ Ուսանողները պետք է մասնակցեն նաև կախվածությունը հաղթահարելու այսպես կոչված 12 քայլ ծրագրին, օրինակ 9-րդ քայլը կախվածությունից տուժածներին օգնելն է։ Դու պետք է օգնես մարդկանց հեռանալ անցյալից, այսինքն միշտ տեղյակ լինել մեր բնավորության թերությունների մասին եւ համոզվել, որ ուղղել ենք դրանք։ Անգլիայից ներգաղթի Ալքեթին ասում է, որ իր դուստրը հերոին է չարաշահել եւ բարձր է գնահատում վերականգնման տան ներդրումը դստերը վերադարձնելու համար։ Առանց աջակիցների վերականգնող ուսանողները կարող են վերադառնալ ալկոհոլի եւ թմրանյութերի չարաշահմանը։ Վերականգնման տունը նշանակում է հնարավորություն շարունակել իրենց ուսումը առանց ընդհատելու։ Ըստ Ռատգերի ծրագրի շատ շրջանավարտներ մեծ հաղթանակներ են տարել կյանքում, բարձր կոչումներ, հաջողակ կարիերա եւ նշանակալից հարաբերություններ։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։